Սկզբից Պաշտոնյա ներս Հայաստան վերել է։ Կապ տեսնում եք այդ բանը Սկուքի Գրասենյակի հանրակատարի աշխատողների ճանտերով եւ աշխատողների փոստովանեցին, որ ազգային մարդիկ են եւ դրա համար են իրականովել դուստերը եւ այդ կոնսենտրացիա դուրս Սկուքից ուզում են անհայտ ինչ որ մտածել։ Այո, կապ տեսնում եմ, ոչ միայն կապ տեսնում եմ, ես ասացի, կան ուժային կենտրոններ, որի նպատակն է ապազգային Հայաստանի կառուցումը։ Եվ դրա մասին է կրկնվում է պետք չի զարմանալ։ Ազգային անվտանգության ռազմավարության մեջ այդ հայապահպանությունը հանվում է արդյունքի վերաբերյալ։ Հաստատված հայապահպանություն չկա։ Պետք է հետևություն անել։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում է պետության հավիտենականության մասին, այդ պետությունը, որը հայ չապրի, հայ մենք ինչի ենք այդ Ղարաբաղում, ինչի ենք գրվում։ Ինչի համար է պայքարում մեր երեխեքը։ Մեր հերոսները ինչի համար են պայքարում։ Այդ արժեքների համար, չէ՞ պայքարում։ Կայունի համար, եկեղեցի համար, ընտանիքի համար, արժեքների համար, հայության համար, նամուսի ընդհացիկի համար։ Եթե այդ արժեքները ամբողջ չհանում ես, ամեն ինչը բերում ես այլանդակ ազատություններ, երբ որ սահմանական բարեփոխումների մեջ ցանկանում ես, ինչպես արդեն արդի սովորականներից մեկը ասաց, հավասարեցնել Եվ եկեցին այդ օնական կազմակերպությունների հետ, ասենք Եհովայի վկաները եւ մորմոնները կամ կյանքի խոսքի հավասարեցին այ առաքելական ինտերեսին։ Ինչ ես պահանջում։ Իհարկե տեսնում եմ։ Եվ 2.5 տարի աշխատանք, ասում եմ, այս իշխանությունը կոնկրետ արշավ է ձեռնարկել մեր ազգային ինքնության, հայապահպանության, հայագիտության եւ ընդհանուր առմամբ հայկականության դեմ։ Դա բոլորիս դուրների ընտանիքի, եկեղեցու, բանակի արդեն դպրոցի։ Երբ որ ես 18 թվականի դեկտեմբերի բանավեճի ժամանակ ասեցի, ես ովա քրտուսյան նախարար ասեց, դրանք իմաստներ են։ Հասկանում եք, Նեժդերի խոսքը, Ձերոյի խոսքը, Ռումեն Տերմինացյանի խոսքը, ես չգիտեմ Չարենցի խոսքը, միգուցե թվում է, այդ մարդը ասում է, կենա ասել կարողանում է։ Հայրենասիրություն ասում, որ ախտոց։ Բարոց ապրենք, ասում է, Հայրենասիրությունը դրենք մի կողմ, դրենք ասել կեցե տրանսգենդերիզմը, կեցե սեռականությունը։ Եվ դրա համար ես ասում եմ, որ սա ազգային անվտանգությանը սպարտանիք է այս իշխանությանը։ Այս իշխանության բարդ քաղաքականությունը սպարտանիք է։ Եվ ես ոչ ես ասում եմ ընդհանրապես վերել եւ ներկայացնել հաստերով նրանց ապազգային գործողությունը։ Շնորհակալություն։